Ողջույն բոլորին։ Հաջորդ մի քանի տեսանյութերը կլինեն գծային հանրաշվի մասին, որն ինչպես շատերը գիտեն այն առարկաներից է, որ պահանջվում է բազմաթիվ տեխնիկական ոլորտներում, և որն այդքան էլ հեշտ չի տրվում այն ուսանողներին, ովքեր առաջին անգամ են ծանոթանում առարկային։ Գծային հանրաշվի դասի ընթացքում ուսանողը կարող է սովորել հաշվել շատ բաներ, օրինակ ինչպես բազմապատկել մատրիցներ, հաշվել մատրիցի որոշիչը, կամ դրանց միջոցով վեկտորական արտադրյալը։ Բայց հնարավոր է այդպես էլ չհասկանա, թե ինչու է մատրիցների բազմապատկումը սահմանված հենց այսպես։ Ինչ կապ ունեն վեկտորական արտադրյալը և որոշիչը, կամ իրականում ինչ է ցույց տալիս մատրիցի սեփական արժեքը։ Շատ դեպքերում ուսանողները դասընթացի արդյունքում հմտանում են մատրիցների հետ թվային գործողություններ կատարելու մեջ, սակայն բավականին աղոտ են պատկերացնում դրանց տակ թաքնված երկրաչափական իմաստը։ Մինչդեռ մի բան է հասկանալ գծային հանրաշիվը թվերի տեսանկյունից, մեկ այլ բան ընկալել այն երկրաչափորեն։ Երկուսն էլ ունեն իրենց դերը, պարզապես երկրաչափական պատկերացումն օգնում է հասկանալ, թե ինչ գործիքներ օգտագործել կոնկրետ խնդիրներ լուծելու համար, զգալ ինչու են դրանք աշխատում և իմանալ ինչպես մեկնաբանել արդյունքները, իսկ թվաբանական պատկերացումն օգնում է այդ գործիքները կիրառել։ Եթե փորձենք գծային հանրաշիվ սովորել առանց երկրաչափական հիմք ձևավորելու, ապա որոշ ժամանակ կարող է խնդիր չառաջանալ, մինչև այն պահը, երբ ավելի խորանանք այն ոլորտում, որով զբաղվելու ենք, կլինի դա համակարգչային գիտություն, ճարտարագիտություն, վիճակագրություն, տնտեսագիտություն, թե հենց մաթեմատիկա։ Դասի ընթացքում կամ գծային հանրաշվի գիտելիքներ պահանջող աշխատանք կատարելիս կարող է ապշեցնել, թե ինչ ըմբտությամբ են դասախոսները կամ գործընկերները օգտագործում այդ տեխնիկաները։ Վերջիններս այնքան արագ կկրահեն, թե ինչ գործիք է պետք կիրառել կամ թե մոտավորապես ինչ տեսք ունի պատասխանը տվյալ խնդրում, որ մտքում այդ ամենը հաշվելու համար պետք է առնվազն հրաշագործ լինել։ Դա նման է նրան, որ առաջին անգամ եռանկյունաչափական սինուս ֆունկցիայի հետ ծանոթանալիս մեզ ցույց տան այս անվերջ բազմանդամը։ Ի դեպ, այսպես են որոշ հաշվիչներ հաշվում սինուս ֆունկցիան։ Որպես տնային աշխատանք կարող են հանձնարարվել մոտարկել սինուս ֆունկցիան, բանաձևի մեջ տեղադրելով տարբեր արժեքներ և վերցնելով սկզբի մի քանի գումարելիները։ Համարենք նաև, որ շատ աղոտ պատկերացում ունենք, որ այն ինչ-որ կապ ունի եռանկյունների հետ, բայց թե ինչպես, ամենևին էլ պարզ չէ և ոչ էլ կարևորվել է դասընթացի շրջանակներում։ Եթե այնուհետև հաճախենք ֆիզիկայի դասերի, որտեղ աջուձախ սինուսներ և կոսինուսներ են օգտագործվում և մարդիկ կարողանում են միանգամից ասել, թե ինչպես դրանք կիրառել և թե մոտավորապես որքան կլինի տրված կետում արժեքը, դա բավականին վախեցնող կլիներ, այնպես չէ։ Տպավորություն կստեղծվեր, որ ֆիզիկոս են դառնում միայն ուղեղում համակարգիչ ունեցող մարդիկ, և դու քեզ անտանելի դանդաղ կամ բութ կզգար մի խնդրի վրա այդքան երկար մտածելու համար։ Նույնը նաև գծային հանրաշվի դեպքում է։ Եվ բարեբախտաբար ինչպես երանգնաչափությունում, այդպես էլ այստեղ կա որոշակի տեսողական բնույթի ինտուիցիա, որով հիմնավորվում են բազմաթիվ նրբություններ։ Եվ ի տարբերություն երանգնաչափության օրինակի, թվաբանության և այդ տեսողական ինտուիցիայի միջև կապն այստեղ ընդհանուր առմամբ բավականին անմիջական է։ Եվ երբ հետազոտում ենք այդ ամենն ու սկսում իրոք հասկանալ երկրաչափության և թվերի միջև եղած կապը, բաժնի մանրամասնություններն, ինչպես նաև դրանց գործնական կիրառությունները սկսում են շատ ավելի տրամաբանական թվալ։ Հանուն արդարության ասենք, որ շատ դասախոսներ իրոք փորձում են սովորեցնել երկրաչափորեն մտածել, բայց որքան էլ սինուսի օրինակը չափազանցված թվա, բազմաթիվ դասընթացները լուսանողին չափից շատ ժամանակ են ստիպում տրամադրել հարցի հաշվողական մասին։ Առավել ևս, եթե հաշվի առնենք, որ այսօր այդ մասով գրեթե միշտ համակարգիչներն են զբաղվում, մինչդեռ մարդիկ գործնականում զբաղված են տեսական մասով։ Այսպիսով վերադառնանք առաջիկա տեսանյութերին։ Նպատակն է ստեղծել կարճ տեսանյութերի մի շարք, որտեղ անիմացիայի միջոցով կպատկերենք առարկայի հիմնական հասկացությունները, սկսած վեկտորների հիմունքներից, վերջացրած այն առանցքային թեմաներով, որոնք արտացոլում են գծային հանրաշվի հիմնական էությունը։ Սրանք այն թեմաներն են, որոնք ուսումնասիրել ենք առաջիկա ամիսների ընթացքում։ Կարծում ենք հասկանալի է, որ անհնար է նման տիպ կարճամետրաժ տեսանյութերով մի ամբողջ առարկա սովորել, և մեր նպատակն ամենևին դա չէ։ Սակայն օգտվելով այս շարքից, հնարավոր է զարգացնել անհրաժեշտ պատկերացումներ կապված առարկայի հիմնական հասկացությունների հետ, որոնք հետագա ուսման գործընթացն առավել հագեցած և արդյունավետ կդարձնեն։ Հույս ունենք, որ շարքը կարող է օժանդակ միջոց դառնալ գծային հանրաշվի գիտելիքներ պահանջող առարկաների դասախոսների համար, եթե նրանց ուսանողները կարիք ունենան արագ կրկնության։ Կանենք ինչ կարող ենք, որպեսզի ամեն բան լինի տեղին և հասկանալի սկզբից մինչև վերջ, թեև հեշտ չէ հետևյալ թեմաները միաժամանակ բացատրել տարբեր կրթություն ունեցող մարդկանց։ Ուստի խորհուրդ ենք տալիս անհրաժեշտության դեպքում դադար տալ և մտածել։ Իրականում նույն խորհուրդը վերաբերում է մաթեմատիկային առնչվող ցանկացած տեսանյութի, չէ՞ որ հենց այդ ժամանակի ամբողջ գիտելիքը ձեռք բերվում։ Այսպիսով, ընդունելով այս ամենը որպես ներածություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։